Հոգևոր-վերականգնողական կենտրոն քաղցկեղ ունեցող երեխաների համար։ Հոկտեմբերի 14-ին բացվեց քաղցկեղ ունեցող երեխաների եւ իրենց ընտանիքների համար հոգևոր-վերականգնողական կենտրոնի շենքը։ Կենտրոնը գտնվում է Գետահովիտի գյուղի բարձրադիր հատվածում։ Այն Հայաստանում եզակի կենտրոն է լինելու, որտեղ քիմիոթերապիայից հետո երեխաները գալու են հոգևոր-վերականգնման նպատակով։ Միշտ իջքան որ աշխատել եմ, միշտ երազել եմ, որ հայ երեխան ոչինչով չի զիջում եւ ինքը նույնքան արժանի է իր ծանր բուժումը, որ երբեմն ամիսներ շարունակ հիվանդանոցում է լինում, որ ավարտից հետո, երբ որ հաղթանակում է քաղցկեղին, որ ունենա մի տեղ, որտեղ կկարողանա հանգստանալ, եւ դա կանաչ գոտում պիտի լինի, եւ այսպիսի ավելի լավ տեղ, քան Տավուշի մարզն է, բնությունը, կանաչը, գետի ես ձայնը, մարդկանց այս շրջապատը, կարծում եմ իդեալական է ընտրված, եւ շատ ուրախ եմ, որ այսօր մասնակցում եմ, որովհետեւ այսուհետ կմտածեմ, որ այս երեխաները օտար երեխաների նման իրավունք կունենան եւ հնարավորություն կունենան այստեղ իրենց ընտանիքների հետ հանգստանալու այդ ամիսներ շարունակ, երբեմն տարիներ շարունակ քիմիոթերապիայի այդ դեղորայքների ազդեցության տակ անցկացրած օրերը այստեղ մոռանան։ Վերականգնողական կենտրոնը կառուցվել է Իտալիայում բնակվող Լուսի Պալյանի հովանավորությամբ ի հիշատակ իր եղբայրներ Անդրանիկ եւ Օհանես Չեմչեմյանների։ Կենտրոնի բացմանը Տավուշի թեմի առաջնորդ Տեր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի գլխավորությամբ կատարվեց կենտրոնի տնօրինյա սկարքը։ Սրբազանը իր օրհնությունը բաշխեց ներկաներին, կառույցի շինարարներին, բարերարներին։ Ողորմության շնորհ առատ արա այս տան վրա։ Այն քո սիրո եւ երկյուղի վրա աստատին։ Որևէ տուն միայն քեզնով է կառուցվում եւ պահվում, բարգավաճում եւ պայծառանում, իսկ առանց քեզ զուր տեղը ոգնում են այն կառուցողները։ Կարո Արաքելյանին, ով վերականգնողական կենտրոնի կառուցման բարերարներից է, շնորհվեց Տավուշի թեմի բարձրագույն Տավշո խաչ Տահույս շքանշանին։ Նման կենտրոնի գոյությունը, որով կարող ենք եզրափակել բուժման փուլը, կարծում եմ ուղղակի իրականացված երազանք է բոլորիս համար, որովհետև իրոք երեխաները բավականին ծանր ընթացք են անցնում, երբեմն տարի, երբեմն տարի ու կես, որից հետո նման վայրում, նման բնության գրկում, նման միջավայրում, նման կենտրոնում գալ եւ լիցքաթափվել եւ կարծես պատրաստվել վերադառնալ իրենց հին կյանք, կարծում եմ իսկապես շատ-շատ մեծ դեր կունենա իրենց ամբողջական բուժման գործընթացը ապահովելու։ Կենտրոնը գտնվում է Գետահովիտ գյուղի բարձունքին, որտեղ խորհրդային տարիներին գործել է առողջարան։ Հայաստանի վերանկախացումից հետո տարածքը վերածվել է զորամասի, իսկ վերջին տարիներին այն տրամադրվել է հայ առաքելական եկեղեցուն։ Կենտրոնը նախատեսված է քաղցկեղով երեխաների հոգևոր վերականգնողական նպատակներին ծառայելու համար իրենց ընտանիքների հետ միասին։ Մենք գիտենք, որ քաղցկեղով հիվանդությունը ոչ միայն ֆիզիկական առողջության հետ կապ ունի, այլ նաև խորը հոգեբանական եւ հոգեոր նշանակություն ունի, ազդեցություն ունի։ Եվ այդ պատճառով մենք ծրագրել ենք, որպեսզի քիմիոթերապիայի ամբողջական այդ բժշկական շրջանը անցնելուց հետո արտադիր երեխաները իրենց ծնողներով գան այստեղ հանգստանալու եւ հոգեոր վերականգնողական այդ գործընթացով անցնելու։ Վերականգնողական կենտրոնի կառուցմամբ սկսում է Տավուշի թեմի հաջորդ աշխատանքները։ Շտով սկսվելու է զինվորականների վերականգնողական կենտրոնի կառուցումը, ընթացքի մեջ է նաև ճամբարի կառուցումը։